Արցախի բոլոր բնակավայրերում խորհրդային իշխանության տարիներին փակվեցին եկեղեցիները։ Նրանց մի մասը քանդվեց, մի մասը վերափոխվեց ակումբների, պահեստների ու գոմերի։ Մոտ 70 տարի Արցախում գործող եկեղեցի չկար։ Այս պայմաններում ժողովուրդը շարունակում էր հավատալ ու աղոթել։ Կրթություն չունեցող, ավետարան չտեսած արցախցի Ֆենիա տատիկը այսպես էր աղոթում. Մայ Աստված, ես քեզ մատաղ չլին, ջանս քեզ մատաղ չլին, մատաղ չլին քեզ Աստուծ, մին ծակ-սակիս ես ժողովուրդը երա, շաղ աղլամախշակը երա, նա սդղանել իմ խոց սիրա, մին լիշ նշան ասես ժողովուրդը երա, նա սդղանել իմ խոց սիրա, մին օր մին ապրուստ ասես այլամխշակը, նա սդղանել իմ խոց ստաս։ Շատ եմ խնդրում, պատար խղճաս, էս հայ ազգին, հատե էտա։ Խնդրում եմ, համ էլ գետնան ասում, Աստված, ես քեզ մատաղ, տղետ խչկանդ մատաղ, տանդ դրանդ մատաղ, հայնիդ փուճախդ մատաղ, ձեռքս կա ես էդ ղաչախնա, խնդրում եմ հարգիս։ Աստված, ես քեզ մատաղ լինեմ, մարմինս քեզ մատաղ, մի ծակ ծագի ես ժողովրդի վրա, ամբողջ աշխարհի վրա, որից հետո իմ երեխաների վրա։ Աստված, ես քեզ մատաղ, տղայիդ, աղջկադ մատաղ, տանդ, դռանդ մատաղ, անդ ու պուճախիդ մատաղ։ Ձեռիցս այդ աղաչանքն է գալիս, հարգիր խնդրանքս։ Ղարաբաղի Մարտակերտի շրջանի Վարդաձոր գյուղի եկեղեցին ավերվեց 30-ական թվականներին։ Գյուղի հին գերեզմանատանը կար 13-րդ դարի մի խաչքար, որն էլ դարձավ գյուղացիների սրբատեղին։ Նրանք այստեղ էին մոմ վառում, մատաղ անում, աղոթում։ Իզին հվատում չում ես։ Ես էս սրա իմ հվատում, սեք։ Աչլավա, խաչի մատաղ։ Ես հվատալ իմ, էլ հվատում եմ խաչի։ 95 տարեկանում ես Աստծու հղեցը պահում եմ։ Աստված, Կենտրոնից եկան եկեղեցի ավերողները։ Նրանց միացան գյուղի կոմունիստ ակտիվիստները և շուռ տվեցին խաչքարը։ Մի քանի օր այն երեսնիվայր մնաց գետնին։ Ծեր կանայք գիշերով թաքուն փորձեցին կանգնեցնել քարը, դնել պատվանդանին, չկարողացան, ծանր էր։ Հենեցին դալար կաղնու բնին։ Օրեր շարունակ կանայք հերթապահում էին խաչքարի հարևանությամբ, որպեսզի գյուղի ակտիվը այն նորից չգետնի։ Իսկ ծառը, կաղնին, բացեց կեղևը և ասես թե գրկեց խաչքարը։ Անցել են տասնամյակներ։ Խաչքարն այդպես մնացել է իր տեղում կանգնած։ Կաղնին մեծացել է, շարունակելով ամուր գրկած պահել խաչքարը։ Այսօր էլ պատերազմից ավերված Վարդաձոր գյուղում մարդիկ շարունակում են մոմ վառել ու աղոթել այս խաչքարի մոտ։ Աստված, ես քեզ մատաղ, տղետ խչկանդ մատաղ, տանդ դռանդ մատաղ, հայնիդ փուճախդ մատաղ։ Մին ծակ-սակիս ես ժողովուրդը երա, շաղ աղլամախշակը երա, նա սդղանել իմ խոց սիրա։ Մին լիշ նշան ասես ժողովուրդը երա, նա սդղանել իմ խոց սիրա։ Մին օր մին ապրուստ ասես այլամխշակը, նա սդղանել իմ խոց ստաս։ Վայ Աստված, ես քեզ մատաղ չլինեմ, ջանս քեզ մատաղ չլինեմ։